Սիրիայի զինված անդիմության ջոկատները գրավել են Իդլիբ նահանգի հարավում գտնվող ներաբնակավայրը։ Թուրքական աղբյուրի հաղորդմամբ անդիմության ջոկատները ամբողջությամբ վերահսկողություն են հաստատել Նեյրավում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ առաջիկայում Մոսկվան և Անկարան նախատեսում են անցկացնել նոր բանակցություններ քննարկելու համար Սիրիայի Իդլիբ նահանգում տիրող իրավիճակը։ Թուրքիայի նախագահն էլ հույս է հայտնել, որ Վլադիմիր Պուտինի հետ դեմ առ դեմ հանդիպում կունենա մարտի 5-ին Սիրիայի շուրջ քարակողմ գագաթնաժողովի շրջանակում։ Էրդողանը տեղեկացրել է, որ վաղը Ռուսաստանի պատվիրակությունը կժամանի Թուրքիա քննարկելու Իդլիբի իրադրությունը։ Ադրբեջանում ընդդիմությունը հայտնել է փետրվարի 29-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց բողոքի ակցիա անցկացնելու որոշման մասին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ Հնդկաստան կատարած իր այցի ընթացքում կստորագրվի 3 միլիարդ դոլարի ռազմական տեխնիկայի ու սպառազինության վաճառքի մասին պայմանագիր։ ԱՄՆ առաջնորդը տիկնոջ հետ Հնդկաստանում է այնտեղ նա հայտարարել է, որ Հնդկաստանը կարևոր նշանակություն ունի Միացյալ Նահանգների համար։ Լոս Անջելոսում կայացել է ԱՄՆ բասկետբոլի ազգային ասոցիացիայի հնգակի չեմպիոն վերջերս ուղղաթիռի վթարից զոհված Քոբի Բրայանթի հիշատակի արարողությունը։ Միջոցառումն անցկացվել է Սթեփլիս Սենթր Արենայում մոտ 30,000 մարդու մասնակցությամբ։ Բրայանթի այրին Վանեսան, նաև NBA-ի վեցակի չեմպիոն Մայքլ Ջորդանն ու Շաքիլ Օնիլը հանդես են եկել ելույթներով։ Հարևան Իրանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 61-ի, մահերի թիվը 14 է, իսկ Ֆրանսիայի առողջապահության նախարարը հայտնել է, որ երկրում ապաքինվել են բոլոր այն հիվանդները, որոնց մոտ ախտորոշվել է կորոնավիրուսի առկայություն։ Մերի Ներսիսյան, Լուրեր։